Բարև ձեզ։ Ես Ալբերտ Մանվելյանն եմ, ԶԱՐԿ կուսակցության նախաձեռնող խմբի անդամներից։ Ես էլ ձեզ նման տեսնում եմ, որ մեր հայրենիքում կան բազմաթիվ խնդիրներ, որոնք շտապ լուծումներ են պահանջում։ Վստահ եմ, որ դուք էլ եք նեղսրտում, երբ լսում եք հերթական կոռուպցիոն սկանդալի մասին։ Դուք էլ եք մտահոգվում, երբ հակառակորդը շարունակում է հակահայկական հռետորաբանությունը։ Դուք էլ եք հուսահատվում, երբ տեսնում եք հերթական հայրենակցին, ով բախտ է որոնում օտար ափերում։ Ուրեմն եկեք միասին գտնենք լուծումներ ու զարկ տանք մեր պետության զարգացմանը։ Ամենայն հավանականությամբ դուք առաջին անգամ եք լսում մեր մասին, քանի որ մեր խմբի անդամները երբևէ չեն եղել աղմկահարույց պատմությունների մեջ, այլ լուռ ու բարեխղճորեն կատարել են իրենց աշխատանքը ու մասնագիտացել իրենց բնագավառներում, որպեսզի հնարավորինս օգտակար լինեն իրենց ազգին ու պետությանը։ Մեզ միավորում է նաև հայկական դարավոր մշակույթը, ընտանեկան ավանդույթները և սերը դեպի հայրենիքը։ Հետագայում ավելի մանրամասն կխոսենք մեր ծրագրերի ու մոտեցումների մասին, և դուք էլ հնարավորություն կունենաք ձեր կարծիքը հայտնել ու ինքներդ էլ մեզ հետ կկարողանաք մասնակցել տարբեր ոլորտներում քաղաքականությունների մշակմանը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ցտեսություն։